Кристаллайн, Амов Джуж, Патмакан Ахпюриц. Чка. А знаешь, оно говорит, что Никол Пашинян англодавца для Вахтановсканьяни, пан Аметисян, я норит Мавритянс из Мухтенья Буманерло, но стоится на Вахте Парнсканьяни, да, отца Адрбеджани, Казму Томелю, Мерка, СПСС Пашиняни. Хмцрем, хайдевали Парнсканьяни, Хоскин, за это Павлорицуна, Аметисян. Իդեք Վարդան Ոսկանյանը այսօր լրակողմնից լրացում Փաշինյանը ասում է դեմոկրատիկ թողանը հրապարակել է Պարոնի Պարոսկանյանը ինչ երրորդ տարբերակի առաջարկումներ ինքը թող իրեն հրապարակեն ես ման չեմ ասել Ես կարծում եմ, որ ցանկացած մի քիչ գերագետ խելացի մարդը, դրամաբանող մարդը Վարդան Ոսկանյանի ելույթը որ լսի մի անգամ կհասկանա ինչի մասին է խոսքը Եվ այդ խոսքը այնքան պարզ բացատրեց այդ մարդը, որ ես կարծում եմ, որ մեր ժամանակների լավագույն արտգոստնախարար եղել է Վարդան Ոսկանյանը։ Մեր վերջին այս 30 տարվա լավագույն արտգոստնախարար եղել է Վարդան Ոսկանյանը, որին ծապահարում էին ոտնկած, ոտքի կանգնած, ՄԱԿ-ի ամբյոնում։ Եվ հերթ էին կանգնում, որպեսզի ձեռքը սխմեն տարբեր երկրների դիվանագիտական ներկայացուցիչներ։ Դա իր արտգործնախարարը, որ ցանկացած հարցին կարողանում էր դիվանագիտական լուծում տալ։ Իհարկե կարող են ինչ-որ փոքր թերություններ լինել, բայց դա ինչի մասին է խոսքը։ Եվ ով է ինչի մասին խոսում։ Ով է խոսում։ Մարդ, որը ամբողջովին պրավալա տվել, ինչ կա ձախողելը։ Չկա մի բան Հայաստանում, որին այս մարդիկ կպածելեն ու ձախողված չլինի այդ ամեն ինչը։ Ես մեկ-մեկ մտածում եմ, կա մի բան, որ այս մարդիկ ասենք ձեռք են տվել ու այդ գործը նորմալ հասել է իր տեղը դրամաբանական ավարտին։ Չկա տենց բան։ Ինչին կպել են, ինչ ասել են սուտա, ինչ ասել են չի եղել։ Թող հիմա ժողովուրդը մի հատ կանգնի իրան հարց տա, ասի, այս մարդը ինչ որ ասել է։ Այս ամբողջ ասածներից կա մի բան, որ ինքը արել է մինչև վերջ։ Եթե տենց բան կա, թող ասեն։ Ես չգիտեմ տենց բան։ Ես չգիտեմ, ես այդքան զբաղվում եմ, այդքան կարդում ենք, այդքան լսում ենք, այդքան շփվում ենք, ես չգիտեմ մի ոլորտ, մի տեղ, մի գործ, մի թեմա, որի մասին ինքը խոսացել է ու այդ խոսքը հասել է մինչև վերջ։ Սկսած նախկիններից վերջացրած Հայաստանի ապագայով, թե նախկին, թե ներկա, թե ապագա, որտեղ է այդ իր ասածը եղել։ Ինքն էլ է արդեն նախկին, 5 տարի է ինքը ղեկավարում է, 5 տարի է։ Նրանց կեսը, ինքը 50%-անոց նախկինն է արդեն։ Ամեն մեկը նրանք 10 տարի են ղեկավարել, ինքը նրանց կեսը ղեկավարել է արդեն։ Այդ ի՞նչ է հիմա թազը նոր հեքիաթներ պատմում, իբր նոր բաներ։ Այդ իրանց, ինձ թվում է մեկ-մեկ այդ իրանց բաները, որ նստած են պատգամավորները, իրանք էլ են զարմացած իրար նայում, ես ինչ է ասում։ Հասկանում եմ հետո, որ իրանց համար պրոբլեմա, իրանք հասկանում են, որ այս մարդը գնաց, իրանք խնդիր են ունենալու, իրանք ոնց են բացատրելու այս գործողությունները, ոնց են ասելու, որ մենք հայտարարել էինք, որ Արցախի երաշխավորն ենք, ոնց է բացատրելու, որ Արցախը պետք է անկախ լինի, ազատ է եւ այլը, հետո ասում է, որ այդ Արցախը Ադրբեջանի կազմում պետք է լինի, այտենց իրան մենակ մի հոգի կարա հասկանա, Հանրապետության առաջին նախագահը, երբ որ այդ մասին ինքը ժամանակին ասում էր, ստացվում է, որ նա և սա իրար հետ համահուն շարժվում են առաջ։ Նրա ասածները սա է կրկնում, ընդ որում փնթի էլի, նա ավելի կոնկրետ էր ասում, բայց նա ընդունում էր, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, չէ՞։ Հիմա սա էլ օրինակ մեր ուսանողներից մեկը այսօր ասում է՝ դուք զգացիք երեկվա առաջին օրվային հանգստությունը, արդեն չի խաղում, արդեն ինքը ասում է, որ այո, ցեղասպանել են, այո, ես թույլ եմ տալիս, որ ցեղասպանեն, այո, ես ճանաչում եմ Արցախ Ադրբեջանի կազմում, այո, պատերազմ է լինելու, այսպեսին հանգիստ, արդեն ամենից բաց տեքստով ասում է։ Չի լինելու այդ ինչ ասում ենք, այդ ինչ ասում է չի լինելու։ Եթե տենց լներ, ուրեմն Աստված չկա, ուրեմն մարդկային տրամաբանությանը հակառակ ամեն ինչ։ Այտենց չի լինելու, ամեն ինչ ընկնելու է իր տեղը, այս մարդիկ էլ պատասխան են տալու օրենքի առաջ, մեր ազնել նորից զարգանալու է, այդ ամեն ինչը վերադառնալու է։ Շատ պարզ է այդ ամեն ինչը։